շարքով, մի շարքով, կայնեք, որ ոչ մեկը չխանգարեք։ Ապրիկ հետ այլ է։ Սերեպների սանդրիկը մեր ժողովի համար ընկերության շնորհակալի զորն է։ Այն միջոցով է ոչ մի համակարգային ընկերությունները։ Դժվարությունները ձեր նախատեսի, անիմացիան ներկայացնում է։ Հայաստանի հանրապետության 20-րդ տարեդարձին, մեկիրած, զորահանդեսին, մասնակից, զորքերը շարված են, զորահանդեսի հրամանատար գեներալ-գնդապետ Խաչատուրով։
սերով, որոնք միշտ պատրաստ են կատարեն մարտական ցանկացած առաջադրամ։ Հրավավակի նախացույցը մարտավարական զորավարությունների ժամանակ ամենաբարձր գնահատականների արժանանալու։ Զինված ուժերի զրահատանկային տեխնիկան տեղակոխում է հատուկ ռազմականացված և հզորացված արագընթաց քարշակների վրա, ինչը զգալիորեն մեծացնում է նրանց շարժունակությունը, արագ զորաշարժեր և հուսավարումներ կատարելու հնարավորությունները։ Հրետանու ստորաբաժանումները, հրթիռային զորքերի և հրետանու բերը, արիության մեդալի հաղթողը գեներալ մայոր Ալբերտ Մարտոյանի հրամանատարությամբ։ Առաջին շարքում հրետանային հետախուզության և կրակի կառավարման ավտոմատացված ժամանակակից շումից և հայրենական արտադրության 2 կա A02 համակարգ։ Այս համակարգը կարող է միջև 20 կմ հեռացել հակառակորդի նշանակետերը, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մարտական խաչ երկրորդ աստիճանի շուկանշանի ասպետներ, գնդապետներ Վալերի Կարապետյանը, Ֆելիքս Պողոսյանը, Հայկ Շադյանը, արիության մեդալով պարգևատրված գնդապետներ Ալբերտ Մկրտչյանը, մարտական ծառայության մեդալի ասպետ գնդապետ Սեդրակ Սեդրակյանը։ Կոնկուրս համալիրներով, որոնք կառավարվող հրթիռներով կարող են փոխել հակառակորդի զրահատեխնիկան։ Աստիճանի շուկանշանի ասպետներ, գեներալ լեյտենանտ Էնրիկո Աբրիամովը, պահեստի մայոր Մելիքսեն Բաղդասարյանը, արիության մեդալով պարգևատրված գնդապետներ Պողոս Աբրահամյան։ Երախտիքով ենք հիշում Արցախյան հերոսամարտում իրենց մահկանացում կնքած Արնո Տատինցյանին, Արկադի Սեմերջյանին, Սամվել Զաֆարյանին, Սուրեն Անտոնյանին, Գեորգի Պետրոսյանին, Գորգեն Արարյանին, Վահագն Հակոբյանին և այն բոլոր հրետանավորներին, որոնց մասնագիտական բարձր հմտության, գիտելիքների ու արիության շնորհիվ հայոց հրետանին իր արժանի հավատը ներդրել ներկայացնելու։ Շատ շուտով մեր բանակը կհամալրվի համազարգային կրակի առավել հզոր ռեակտիվ համակարգերով։ Այս համակարգերը ունակ կլինեն ոչնչացնելով համակարգերի կենդանի ուժը և ենթակառույցները։ Երբը շարունակում են մարտավարական նշանակության մինչև 120 կմ հեռահարության, մարտական խաչ երկրորդ աստիճանի շուկանշանի ասպետ գնդապետ Նիկոլայ Բաբայանի հրամանատարությամբ հրապարակ են մտնում Փարապան ճանապարհ անցած հակաօդային զենիթահրթիռային համալիրներով զինված ստորաբաժանումները, որոնք ունակ են խոցել մինչև 25 կմ հեռավորությամբ և 18 կմ բարձրությամբ նշանակետեր։ Գնդապետներ Գարնիկ Պետրոսյանը, Ահասի Աղջույանը, Հարություն Պետրոսյանը, Կարեն Համբարձումյանը։ Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի հոգեի
հավանականությունը։ 50 կիլոմետր հեռահարությամբ եւ 24 կիլոմետր բարձրությամբ փոցման գոտի ունեցող այս համալիրները մարտի դաշտում կատարեցին կարևոր օգտի, ապահովելով ակաուտային պաշտպանությունը մեծ բարձրություններում։ Կրուկ ստորաբաժանումների կայացման գործում իրենց ամառն ունեն Վլադիսլավ Պետրոսյանը, Ինդրան Աբրահամյանը, Դանիել Պետրոսյանը, Վահան Բաբայանը, Ռաֆայել Խաչատրյանը։ Սեպտեմբերի 12-ին Հայաստանի զինված ուժերի հակաօդային պաշտպանության զորքերի ստորաբաժանումները խոցելով բոլոր թիրախները երազանց կատարեցին մարտական խնդիրը։ Հակաօդային պաշտպանության միջոցները կոլեկտիվ օգտագործման զենք են և պահանջում են բարձր մասնագիտական պատրաստություն, հմուտ կառավարում և համակողմանի Վոպահակային պաշտի վեցյակը մարտական զենքով ցուցադրում է առավել բարդ քնարկներ։